Ես Արմանն եմ Երիցյան, կինոռեժիսոր։ Ծնվել եմ 4-րդ մասիվում, ծնողներս արվեստի հետ առհասարակ կապ չեն ունեցել, փոքրուց սիրել եմ կինոն, արվեստը, դերասանական, ընդունվեցի մանկարժականի կուլտուրայի ֆակուլտետ, որտեղ ինձ թրծեց, ինձ ճանապարհ հարթեց կինոյի կյանքի մեջ Դմիտրի Կեսայանցը, իմ վարպետը։ Ինձ դասավանդել է Դովլաթյանը, Ալբերտ Յաուրյանը, Հասմիկյանը, Կալանթարը, իմաստության առումով իրանք ազնվական տեսակ կար այդպիսի, հա։ Ես ամբողջովին գերազանցիկ եւ ինձ թաքուն հեռացնում են ինստիտուտից երկու անգամ վճարը չմուծելու պատճառով։ Իհարկե ես գտա հովանավորներ 20,000 դրամեր, այն ժամանակ դա մեծ գումար էր, հա։ Եվ որքան էլ զավեշտալի չէ, երբ մրցանակ ստացա, չեմ հիշում որ ֆիլմիս համար, Ալբերտ Յաուրյանը ինձ անձամբ հանձնեց մրցանակը բեմից, ու ինքը հենց բեմում էլ ասաց, որ այս տղային մի քանի անգամ հեռացնում էինք, ինքը այնքան համառն էր, որ ոչ միայն ավարտեց, այլև հիմա իմ ձեռքից տանում է գլխավոր մրցանակը։ Եվ անգամ ես այդ հեռացման թուղթը, սև թուղթը դրել եմ ռամկի մեջ եւ իմ տանը դրված է։ Ես վերջերս ես նայում եմ ֆիլմերի ցանկը, երկու ֆիլմ գտա, որոնց մասին ես եւ մոռացել եմ անգամ։ Մեկը Սարատովում գրքի մասին ֆիլմն է, շատ հետաքրքիր կարճամետրաժ փոքրիկ ֆիլմ է, էքսպերիմենտալ։ Երկրորդը, որ էլի շատ եմ հավանում այդ ֆիլմը, գոչում է Բաժանորդը ժամանակավորապես անհասանելի է։ Դա տագաղագործի մասին ֆիլմն է։ Էշերի մասին ֆիլմը, Էշերի կղզու, գոչում է Դանկի Մետրի, անգլերեն Բարախաղա, նկարել են Աֆրիկայում Վագն Տեր-Հակոբյանի հետ։ Մենք 40 օր նկարում էինք Աֆրիկայում եւ չէին կարողանում գտնել հերոսին։ Այն մասին էր, որ կղզիում ապրում է 6000 էշ, 20,000 մարդ եւ կա ընդամենը 2 մեքենա։ Էշերի մրցույթում հաղթում է մի պատանի, որը իր սեփական էշը չունի եւ իր կյանքի միակ երազանքը ունենալ սեփական էշ։ Ոսկե ծիրան դա ես եմ, ես ընդեղ աճել եմ, ես ընդեղ ապրել եմ։ 3 անգամ գլխավոր մրցանակ եմ ստացել Ոսկե ծիրանում եւ 3 անգամն էլ ինձ համար անսպասելի է եղել։ Առաջին անգամ ես ընդհանրապես չէի մտածում, որ ինձ կտան գրանպրի։ Բաց երկնքի տակ ֆիլմի համար երկու ռուս անտունների մասին պատմությունն է, որը շատ-շատ մրցանակներ ունի եւ տես փառատոն չկա, որ երկու մրցանակ ստացած չլինի։ Մեկը ասենք գլխավոր կամ երկրորդ մրցանակն է եւ երկրորդ մրցանակը դա հանդիսատեսի համակրանք։ Էլի գլխավոր մրցանակներ ստացել եմ 1-2-3 ֆիլմի համար եւ Հայաստանի վերջին լարախաղացը ֆիլմի համար։ Երկու լարախաղացների մասին է, որոնք ունեն իրենց աշակերտները։ Պատմում է այդ ֆիլմը այդ երկու ավակ սերունդների կոնֆլիկտը, թե ով է լավ, ով է վատը։ Իմ ֆիլմերի առաջին եւ վստահ եմ վերջին հանդիսատեսը դա ես եմ։ Ես պետք է հավանեմ առաջինը ֆիլմը։ Եթե զգում եմ, որ այդ ֆիլմը ինչ-որ ձևաչափով ինձ չի համոզում, ես չեմ հուզվում, ես ծանրանում եմ, ուրեմն այդ ֆիլմը ես չեմ արտադրում։ Մշտապես մենք ունենք բազում ճանապարհներ, աջ, ձախ, ուղիղ, ամենագրագետ ճանապարհը քո ներսինը մատուցելու համար դու ես։ Պետք է կարողանաս ճանաչել ինքդ քեզ։ Եթե ճանաչեցիր, ուրեմն ինչ-որ բան ստացվել է քո ստեղծագործական կյանքում։ Միշտ քեզ թվում է, որ ինչ-որ մի կարևոր բան չես ասել կամ կարևոր կադր չես թողել, այդ բացակայի զգացողությունն է մեզ օգնում ստանալ այն փոքրիկը, որը կարողանում ենք տալ այս մեր ներսի պայքարի մեջ։ Եթե ես իմանայի, թե ինչ եմ ուզում ասել ավելին, ես երևի շատ ավելի երջանիկ կլինեի։ Շատ կան, բայց որն ասես, որը թողնես, Աստված գիտի։